On behalf of US Embassy Yerevan, I want to thank the doctors, nurses, police officers, reporters, grocery store workers, and everyone else who is working to keep all of us safe, healthy, and well-informed during the COVID-19 pandemic. Շնորհակալություն. Շնորհակալություն ուժ աշխատողներ. Շնորհակալություն. Շնորհակալություն. Շատ շնորհակալություն։ Մեզ տեղեկատվությամբ ապահովելու համար օրնիբուն աշխատող լրագրողներ, երախտապարտ ենք ձեզ։ Thank you. Thank you so much for all that you do. Շատ շնորհակալություն ուժ աշխատողներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ մեր զոհաբերության եւ նվիրվածության համար բոլորս հոգատարության մեջ։ Մենք բարձր ենք գնահատում ձեր սարայությունը։ Thank you. Thank you. Merci. Thank you. Շնորհակալություն. Virtual hugs to all of you. Thank you so much for everything you're doing. Stay well. Thank you. Thank you.